Սպերջենի Աստվածաշնչյան ընթերցանություն ամեն երեկո, մայիսի 10։ Նրա փառքը տեսանք, ինչպես հորից եղած միածնի փառք, շնորհքով և ճշմարտությունով լիքը։ Հովհաննես 1 գլուխ 14-րդ խոսք։ Թանկագին հավատացյալ, դու ինքդ էլ կարող ես վկայել, որ Քրիստոսը հորից եղած միածինն է, ինչպես նաև մեռելների անդրանիկը։ Դու կարող ես ասել, եթե նույնիսկ ամբողջ աշխարհն էլ նրան սոսկ որպես մարդ ընդունի, միևնույն է, ինձ համար նա Աստված է։ Նա ինձ համար արել է այն, ինչ միայն Աստված կարող էր անել։ Նա իրեն է հնազանդեցրել իմ համառ կամքը, հալեցրել է իմ քարեղեն սիրտը, փշրել է պղնձե դռները և կոտրել երկաթե նիգերը։ Նա իմ ողբը ծիծաղի է փոխել, իմ վիշտը ցնծության։ Նա իմ գերությունը գերի է առել և իմ սիրտը լցրել փառավոր և անպատմելի ուրախությամբ։ Թող ուրիշները մտածեն նրա մասին ինչ ուզում են, ինձ համար նա հորից եղած միածինն է։ Օրհնյալ լինի նրա անունը, և նա լիքն է շնորհքով։ Ախ, եթե նա չլիներ, ես երբեք չէի փրկվի։ Նա քաշում էր ինձ, թեպետ ես փորձում էի փախչել նրա շնորհքից, և երբ վերջապես, որպես մի դատապարտված մեղավոր, դողալով մոտեցա նրա շնորհած աթոռին, նա ասաց. «Քո բազում մեղքերը թողված են քեզ, քաջասիրտ եղիր»։ Նա նաև լիքն է ճշմարտությունով։ Նրա բոլոր խոստումները ճշմարիտ են, և դրանցից ոչ մեկը չի խափանվել։ Ես վկայում եմ, որ ոչ մի ծառա երբեք այնպիսի տեր չի ունեցել, ինչպիսին իմ տերն է, ոչ մի մարդ երբեք այնպիսի ազգական չի ունեցել, ինչպիսին նա է, ոչ մի հարսնացու երբեք այնպիսի ամուսին չի ունեցել, ինչպիսին Քրիստոսն է իմ հոգու համար, ոչ մի մեղավոր երբեք ավելի լավ փրկիչ չի ունեցել, քան իմ փրկիչն է, և ոչ մի սգավոր երբեք այնպիսի մխիթարիչ չի ունեցել, ինչպիսին Քրիստոսն է ինձ համար։ Ես նրանից բացի ոչինչ չեմ ուզում։ Քանի դեռ ապրում եմ, նա իմ կյանքն է, և երբ մեռնեմ, նա կլինի իմ մահվան մահը։ Աղքատության մեջ Քրիստոսն իմ հարստությունն է, հիվանդության մեջ իմ խնամակալը, խավարի մեջ նա իմ պայծառ աստղն է, իսկ լույսի մեջ իմ վառ արեգակը։ Նա մանանա է բոլոր նրանց համար, ովքեր անապատում են, և կաթ ու մեղր բոլոր քանանում եղողների համար։ Հիսուսն ինձ համար շնորհք է և ոչ բարկություն, ճշմարտություն և ոչ ստություն, և ավելին, նա լի է շնորհքով և ճշմարտությունով։ Ով իմ անձ, օրհնիր այս երեկո հորից եղած միածնին քո ողջ զորությամբ։